Մայիսի 12-ից ադրբեջանական զորքերը երեք ուղղությունով ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք, սակայն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, որին Հայաստանը դիմել է ներխուժումից օրեր անց, գնահատական տվեց միայն այսօր։ Մասնավորապես այսօր կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասն ասել է, որ Հայաստանի հարավում իրավիճակի սրումը կապված Ադրբեջանի հետ նոր սահմանի հաստատման հետ սահմանային միջադեպ է և չի համապատասխանում ՀԱՊ քաղաքական պաշտպանության կանոնադրության դրույթներին։ Ստանիսլավ Զասի գնահատ Մամփ հակամարտության սրացում չկա, նա նաև տեղեկացրել է, որ կազմակերպությունը Հայաստանի Մայիսյան դիմումից հետո խորհրդակցություններ է անցկացրել երկրի սահմանամերձ շրջաններում տիրող իրավիճակի վերաբերյալ և հավաստիացրել է, որ ՀԱՊԿ-ը մշտադիտարկում է իրավիճակը Հայաստանի հարավում։ Եվ չնայած ՀԱՊԿ-ից նման գնահատական է տրվում, սակայն նկատենք, որ արդեն գրեթե երկու ամիս Սյունիքի ու Գեղարքունիքի ուղություններով ներթափանցած ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի տարածքում։ Անվտանգության խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ ստեղծված իրավիճակը արժեքորեն համապատասխանում է հավաքական անվտանգության պայմանագրի հոդված երկրորդի երկրորդ պարբերությանը։ Համաձայն որին մեկ կամ մի քանի մասնակից պետությունների անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը սպառնացող վտանգի կամ միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում, մասնակից պետությունները անմիջապես կակտիվացնեն համատեղ խորհրդակցությունների մեխանիզմը, իրենց դիրքորոշումները համակարգելու և ծագած սպառնալիքը վերացնելու նպատակով միջոցներ ձեռնարկելու համար։ Այնուհետև վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, որպես իրավիճակի լուծում առաջարկել էր զորքերը երկու կողմից էլ հայելային եղանակով հետ քաշել Գեղարքունիքի մարզի ցոտքից մինչև Սյունիքի մարզի Խոզնավար և այնտեղ միջազգային դիտորդներ տեղակայել։ Այս մասով դեռ որոշում չկա, սակայն զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը վերջերս հայտնել էր, որ ռուս սահմանապահների տեղակայման ու սահմանից Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերի հետ քաշման շուրջ հայկական կողմը բանակցում է Ռուսաստանի հետ։